Մի խելացի մարդ մի առիթով ասել է, որ մենք միայնակ ենք գալիս ես աշխարհ, միայնակ ապրում ու միայնակ էլ հեռանում։ Ես համաձայն չեմ նրա հետ։ Մարդը չի կարա մենակ ապրի, նա իր շրջապատի դաստիարակության արդյունքն է։ Ես երբեմն ինձ հարց եմ տալիս, թե ինչի աճակատագիր ես կան դաժան վարվել իմ հետ։ Այսօր ես մենակ եմ մնացել, իմ հետ չեն բոլոր են մարդիկ, որոնց ես երբևէ սիրել եմ, նրանց մեծ մասն արդեն ողջ չի, մնացածները ինձպես փորձում են հասկանալ, թե ինչի հենց իրենց հետ սա կատարվեց։ Մեր ճակատագիրը մեր ձեռքում է, ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե մենք ինքներս մեր ձեռքով կառուցում ենք մեր վաղվա օրը։ Մտածեք այդ մասին, ու հենց այսօր արդեն ընտրություն արեք, թե ինչ կյանքով եք դուք ուզում ապրել վաղը, որովհետև եթե սխալ ընտրություն կատարեցիք, ընկնելու եք որոգայթի մեջ, ու վաղ թե ուշ պատասխան եք տալու դրա համար։